Հայաստանի 5-րդ նախագահի ընտրությունը կկայանա մարտ ամսին, կառավարության այսօրվա նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հիշեցնելով, որ ազգային ժողովի իշխող խմբակցությունն այդ պաշտոնում առաջադրել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վագն Խաչատուրյանի թեկնածությունը 65 պատգամավորի ստորագրությամբ։ Փաշինյանը հայտնել է, որ ԿՊ մյուս պատգամավորները փաստաթուղթը չեն ստորագրել տեխնիկական պատճառներով։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ ապել շնորհավորել թեկնածուին, բայց վստահություն ունի առնվազն երկրորդ փուլով նախագահ կընտրեն։ Իշխանության բուրգի ներսում հակադիր շարժումներ պետք է չլինեն, որովհետև բոլոր դեպքերում հակադիր շարժումները իշխանության ներսում խաթարում են մեխանիզմի աշխատանքը, շեշտել է վարչապետ Փաշինյանը։ Հույս ունեմ, պարոն Խաչատուրյան, որ մինչև ընտրությունը, որը տեղի ունենալու մարտին, դուք կկատարեք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի ձեր դերակատարումը լիարժեք, և այս ընթացքում կշարունակենք արդյունավետ կերպով աշխատել միասին կառավարությունում։ Նիստից հետո Խաչատուրյանը պատասխանել է լրագրողների մի քանի հարցերին։ Հայաստանի նախագահի թեկնածուն կարծում է, որ նախագահական ինստիտուտը պետք է փորձի բոլորի տեսակետների համախմբողը կամ ընդհանուր կարծիք արտահայտողը լինել։ Նա պարտավոր է իշխանության տարբեր թևերի միջև հավասարակշռություն պահել։ Թեկնածուի խոսքով սխալ մոտեցում է նախագահական ինստիտուտին վերագրել, թե պետք է քաղաքական ուժի որևէ պատվերը կատարի։ Հարց են չել նաև Հայաստանի տարածք-ադրբեջանական զինված ուժերի ներխուժման մասին։ Այն տարածքը, որտեղ որ նստած են, առայժմ նստած են, մերն է, ճիշտ է, և այդ հարցը, երբ որ քննարկվի, և մենք կանքի վերջով իրենց այդ համաձայնության, համոզված եմ, որ այդ տարածքում չեն լինի, և մենք այդ քաղաքականությունն ենք հիմա տանում, չէ, երկակի չտվեց, ու, չէ, իրենք սուվերեն տարածքում են, եթե տենց եք ուզում ասեք, հիմա հարցը հաջորդ շարունակությունը, երբ որ մենք կանք ընդհանուր համաձայնության, տարածքների ճշգրտումը կատարելուց հետո, որևէ մեկը մեր սուվերեն տարածքում չի լինի։ Իսկ իշխանության քաշը կներեք։ Այո, այո։ Չի հետքել անգամ խնդրի դուրս գան։ Հիմա իշխանության քաշը, ասեմ, հա, հասկացեցի։ Ճիշտ եք։ Հա, տեսեք, հիմա էլի կարևոր հարց եք բարձրացնում, իշխանության քաշը հերիքում է, իշխանությունը այդ բանակցությունների մեջ է, ճիշտ եք բարձրացնում։ Դե, երբ որ կունենանք, կտեսնանք։ Մենք շատ մոտ ենք արձանագրելու տարածաշրջանի կոմունիկացիաների բացման երակողմ աշխատանքային խմբի առաջին գործնական արդյունքները, գործադիրի այսօրվա նիստում արձանագրել է Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկի և Ռուսական երկաթուղիներ ընկերության կառավարման խորհրդի նախագահի Երևան կատարած աշխատանքային այցին։ Երեկվա այցը ամբողջությամբ եղել է գործնական և նվիրված է եղել երասխ Ջուլֆա, Օրդուբադ, Մեղրի, Հորադիս երկաթուղային գծի կառուցման աշխատանքներին։ Դուք գիտեք, որ մենք արդեն այդ թեմայով պայմանավորվածություններ ձեռք ենք բերել, և պայմանավորվածությունների անբաժանելի մաս է հանգամանքը, որ մենք պետք է այդ երկաթուղին կառուցենք, և երկաթուղին պետք է գործի Հայաստանի տարածքում, Հայաստանի օրենսդրության շրջանակներում, Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի օրենսդրության շրջանակներում, և երեկվա այցը ըստ էության գործնականացմանն է ուղված։ Մենք արդեն քննարկում ենք տեխնիկական առաջադրանքի ձևակերպման հարցերը, նաև նախագծման հարցերը, և շինարարության մեկնարկի և ֆինանսավորման հարցերը։ Իհարկե, իրադարձություններից առաջ ընկնել պետք չի որևէ դեպքում, բայց այս դինամիկայով շարունակվելու պարագայում մենք կարող ենք վստահություն հայտնել, որ առաջիկայում այդ հնարավորությունը իրագործելը դառնում է առարկայական։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն իր հերթին տեղեկացրել է, որ երկաթգծի վերականգնման հետ կապված ռուսական կողմի հետ պարբերաբար ունենալու են նաև երկկողմ շփումներ, քանի որ ենթակառուցվածքի օպերատորը Արևկովկասյան երկաթուղիներն են։
Հայաստան այժմ ադրբեջանական և ռուսական կողմի հետ քննարկում է այն միջոցները, որոնք սահմանագծին անվտանգության և կայունության մեխանիզմեր կստեղծեն։ Լրագրողների հետ զրույցում հայտարարել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Արտգործնախարարի խոսքով, չնայած սահմանազատման հետ կապված հայկական կողմի առաջարկին, Ադրբեջանը բացասական է արձագանքել, սակայն դա շարունակական պրոցես է։ Միրզոյանը նշում է, որ եղել են առաջարկներ, որոնք մեզ համար անընդունելի են եղել։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեհուն Բայրամովը հերթական անգամ հաստատել է, որ պաշտոնական Բաքուն ամենքերպ խոչընդոտելու է Հայաստանի հետ սահմանների դեմիլիտացիայի գործընթացին։ Մասնավորապես այսօր Հունգարիայի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսում Բայրամովը հայտարարել է, Հայաստանը չունի ոչ բարոյական, ոչ էլ իրավական իրավունք սահմանների դելիմիտացիայի գործընթացի մեկնարկի համար որևէ պայման դնելու։ Բայրամովն ասել է, թե ադրբեջանական կողմը չի տեսնում հետևողական մոտեցում համատեղ երկկողմ հանձնաժողովի ստեղծման հարցում Հայաստանի հետ սահմանի դելիմիտացիայի գործընթացի մեկնարկի համար։ Ադրբեջանցի պաշտոնյան հաստատել է, որ վերջերս Հայաստանն իր առաջարկները Ռուսաստանի միջոցով ուղարկել է Ադրբեջանին։ 2021 թվականին Հայաստանում գրանցված աշխատատեղերի թիվը ռեկորդային է, գործադիր նիստում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ 2021 թվականի դեկտեմբերին Հայաստանում գրանցվել է 659471 աշխատատեղ, ինչը բացարձակ ռեկորդ է երրորդ հանրապետության պատմության ընթացքում։ Չնայած Հայաստանում ռեկորդային թվով աշխատատեղեր են գրանցվել, բայց կյանքը չի լավացել, արձանագրում է անուն վարչապետը, պատճառը գնաճն է։ Նա շեշտել է, որ գնաճը գլոբալ համաշխարհային խնդիր է, բայց եւ հույս հայտնել, որ կառավարությունը կհաջողվի այս տարի այն բերել նախատեսված միջակայք։ Նիկոլ Փաշինյանը խոսել է նաև կորոնավիրուսային իրավիճակի մասին, ալիքը շարունակում է աճել։ Կորոնավիրուսով հոսպիտալացված քաղաքացիների 16.6%-ն է միայն պատվաստված։ Առողջապահության նախարարը վստահեցրել է, համակարգը արտակարգ ռեժիմով է աշխատում, բայց եւ պատրաստ է առաջիկա սպասվող ծանրաբեռնվածությանը։ ԱՊԱ-ի թանկացման դեմ բողոքող վարորդները ակցիա են իրականացրել Հայաստանի կենտրոնական բանկի շենքի առջև։ Վարորդները դժգոհ են ոչ միայն ԱՊԱ-ի վճարների ավելացումից, այլև ապահովագրական ընկերությունների աշխատելավոճից։ Նշենք, որ Հայաստանի ապահովագրողների բյուրոն որոշում է կայացրել վերանայել ԱՊԱ-ի արժեքը, ինչի հետևանքով կբարձրացվեն բազային սակագները, ինչպես նաև փոփոխություններ կկատարվեն ապահովագրության արժեքի հաշվարկման համակարգում։ Հայաստանում թուրքերն անշարժ գույք են ձեռք բերել, կառավարության նիստից հետո հայտարարել է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը, արձագանքելով լուրերին, թե վերջին շրջանում թուրքերը Հայաստանում կապիտալ են ձեռք բերում։ Միշտ եղել է, օրինակ, անշարժ գույք ընկերություններ, ասել է Քերոբյանը։ Ավելի կոնկրետ տեղեկատվության համար Քերոբյանը լրագրողներին առաջարկել է դիմել կադաստրի կոմիտե կամ պետրեգիստր և կենտրոնական դեպոզիտարիա։ Արդեն 2 օր է լուրեր են շրջանառվում, որ Կապանի զորամասերից մեկում հրամանատարական կազմը նսեմացրել և բռնության է ենթարկել նորակոչիկին, ստիպելով մաքրել սանանգույցը, ինչի հետևանքով էլ նորակոչիկը փախուստի է դիմել։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրամյանն ասել է, որ ռազմական ոստիկանության Կապանի բաժնում նյութեր են նախապատրաստվում։ Զինվորի Կապանի զորամասերից մեկն ինքնակամ լքելու փաստի առթիվ սկսվել է քննություն, լրագրողներին այսօր ասել է պաշտպանության փոխնախարար Արման Սարգսյանը։ Ոստիկանությունը հաղորդում է ստացել, որ Երևանի մանկապարտեզներից մեկում դայակներն ու դասյարակները բռնության են ենթարկել մի երեխայի։ Առավոտեմ այսօր գրել էր, թե մանկապարտեզներից մեկում դայակներ և դասյարակները պակիստանցու երեխային ստիպել են հող, խոտ և կղանք ուտել։ Երեխայի նկատմամբ կատարել են բռնի սեռական գործողություններ, պարանով ձեռքերը և պարանոցը կապելու եղանակով երկաթյա տակ խաղալիքով այրել դրա կրծքավանդակը։ Նշանակվել են դատաբժշկական փորձեքննություններ, հանգամանքները պարզում է ոստիկանությունը։ Երևանում Թբիլիսյան խճճուղու հարակից տարածքում մի խումբ պատանիների վիճաբանություն ավարտվել է դանակահարությամբ, հայտնում են ոստիկանությունից, դեպքը տեղի ունեցել փետրվարի 2-ին։ Ոստիկանները պարզել են, որ 17-ամյա պատանիներին դանակով հարվածել է 15-ամյա մի տղա։ Ծանր վիրավորանքի գործով առաջին մեղադրական դատավճիռն է կայացվել Նիկոլ Փաշինյանին, Վագն Խաչատուրյանին և նրանց ընտանիքներին հայոյելու համար քաղաքացին տուգանվել է 500 000 դրամի չափով։
Բարձրագույն դատական խորհուրդը խիստ նկատողություն է հայտարարել դատավոր Արթուր Մկրտչյանին, հիշեցնենք 44 օրյա պատերազմում զոհված Վրեժ Պողոսյանի այրին, Վերոնիկա Մնացականյանը հայցադիմում էր ներկայացրել դատարան նորածնի հայրության ճանաչման պահանջով, քանի որ երեխան ծնվել էր հոր զոհվելուց 2 օր անց, սակայն դատարանը նախագահությամբ դատավոր Արթուր Մկրտչյանի մերժել էր հայցադիմումը։ Ըստ միջազգային հանրապետական ինստիտուտի հերթական սոցարցման Հայաստանի քաղաքացիների շուրջ 51%-ը, որից 11%-ն ամբողջապես 40 մասամբ բավարարված են, թե ինչպես է զարգանում ժողովրդավարությունը Հայաստանում։ Հարցվածների 47%-ին չի բավարարում այդ ընթացքը։ Հարցման մասնակիցների զգալի մեծամասնությունը, շուրջ 66%-ը, վստահ է, հանրությունը չի վախենում ազատ արտահայտել իր կարծիքը։ Միևնույն ժամանակ Հայաստանի առջև ծառացած ամենակարևոր խնդիրներից են ըստ հետազոտության տարածքային և սահմանային հարցերը, գործազրկությունը և ազգային անվտանգությունը։ Հարցվածների ամենաշատ 68%-ը բավարարված է Հայաստանի մարդհրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատանքով, հաջորդ մարմինն է ոստիկանությունը, որի աշխատանքով բավարարված է ևս 68%-ը։ Հայաստանի վարչապետի գրասենյակի աշխատանքով են բավարարված հարցման մասնակիցների 49%-ը։ Քաղաքացիներն ամենաշատը դժգոհում են ազգային ժողովի աշխատանքից։ Հայաստանի բնակչությունը որպես քաղաքական և համատանգության ոլորտի ամենակարևոր գործընկերը դիտարկում Ռուսաստանն ու Ֆրանսիան, իսկ ամենակարևոր տնտեսական գործընկերներն է համարում Ռուսաստանին ու Իրանին։ Հարցման մասնակիցների ճնշող մեծամասնությունը որպես քաղաքական, տնտեսական և անվտանգային սպառնալիք է դիտարկում նախ Թուրքիան, հետո Ադրբեջանը։ Մասնակիցների 70%-ը միջդեռ գտնում է, որ Հայաստանը պետք է երկխոսություն ծավալի և հարաբերություններ հաստատի Թուրքիայի հետ, առաջկաշելով ցեղասպանության ճանաչման օրակարգն ու պահանջելով Թուրքիայից չխանգարել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը։ Վերջին օրերին Ռուսաստանը Բելարուս է ուղարկել շուրջ 30,000 զինծառայող և ժամանակակից սպառազինություն, այս մասին հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Նրա խոսքով սա ռուսական զորքերի ամենամեծ ռազմական տեղակայումն է Բելարուսում ծառը պատերազմի ավարտից հետո։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը չինական Սինխուա գործակալության համար հոդված է գրել, որը տեղադրված է Կրեմլի կայքում։ Նա գրել է, որ Ռուսաստանն ու Չինաստանը ձգտում են թույլ չտալ միջազգային իրավական համակարգի լղոզումը, որի կենտրոնում ՄԱԿ կանոնադրությունն է։ Ռուսաստանի նախագահի հոդվածում խոսվում է նաև Չինաստանի հետ ռազմավարական գործակցության, չինական ներդրումների և տեխնոլոգիաների օգնությամբ ռուսական հեռավոր արևելքի և Սիբիրի զարգացման պլանի մասին։ Հոդվածը գրվել է Պուտինի Պեկինայցի կապակցությամբ։ Վլադիմիր Պուտինը Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի հետ դիմակայության ու հնարավոր նոր պատժամիջոցների հարցում ակնկալում է Չինաստանի աջակցությունը։ Հունգարիան ակնկալում է 2023 թվականի վերջից Ադրբեջանից գազ գնել, հայտարարել է այդ երկրի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոն։ Հունգարիան բազմիցս հայտարարել է Ադրբեջանից գազ գնելու ցանկության մասին, ընդ որում խոսքը տարեկան մինչև 2 միլիարդ խորանարդ մետր ծավալի մասին է։ Ադրբեջանը գազ է արտահանում եվրոպական երկրներ՝ Իտալիա, Հունաստան, Բուլղարիա։ Բաքուն հայտարարում է, որ պատրաստ է մեծացնել եվրոպագազի մատակարարման ծավալները վանջարկի և պայմանագրերի առկայության դեպքում։